Խաղաղություն, սիրելի քրիստոնյա ազգ, սիրելի Աստծո ժողովուրդ, եղեք օրհնված, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսանով օրհնում եմ բոլորիդ։ Մի տեղ կարդամ, աղոթք անենք, ժողովուրդ ջան։ Ովքեր որ կուզեն խոսքը լսալ այսօրվա, կարաք Facebook-ում ինձ գտնեք եւ լսաք, ժողովուրդ ջան, Տերը օրհնա բոլորիդ։ Նայեք, առաջի Պետրոս թուղթ, 2-րդ գլուխ, 11 խոսքը, ինչ հրաշալի խոսք, ասում է. «Սիրելիներ, աղաչում եմ ձեզ, ինչպես պանդուխտներ եւ օտարականներ, հեռու կացեք մարմնավոր ցանկություններից, որ կռվում են հոգու դեմ։ Ձեր վարքը հեթանոսների մեջ բարի պահեցեք, որ ինչ բանով որ ձեզ չարագործների պես բամբասում են, ձեր բարի գործերը տեսնելով փառավորեն Աստծուն, փառք քեզ Տեր ջան»։ Սիրելիներ, աղաչում եմ ձեզ, ում, մեզ, քրիստոնյաներին, ինչպես պանդուխտ եւ օտարական, ժողովուրդ ջան, մինչեւ դու, ես, մեզ չկարողանանք հասկանանք, որ մենք օտարական ենք եւ պանդուխտ այս աշխարհիս կյանքի մեջը, մենք չենք կարա հեռու մնանք մարմնավոր ցանկություններից։ Մենք պետք է հասկանանք, որ մենք այս աշխարհի մեջ, ինչպես ես եմ միշտ ասում, ես այս աշխարհի միջի խորթ որդին եմ, խորթ երեխան եմ այս աշխարհի մեջ։ Մինչև անգամ դու չհասկանաս, որ դու պանդուխտ ու օտարական ես այս կյանքի համար, եւ դու ժամանակավոր ես այս աշխարհի մեջ, այդ ժամանակ դու կսկսես հոգով ապրել, հոգով վարվել, հոգու գործերը կատարել ու հեռու կմնաս մարմնավոր ցանկությունից, որոնք պայքարում են հոգու դեմ, որ մարմնով ապրելը, մարմնի գործերը, ցանկությունը կատարելը հակառակում Աստծո Սուրբ Հոգին։ Եւ ձեր վարքը հեթանոսների մեջ բարի պահեցեք, մեր վարքը բարի պահենք, որ ինչ բանով էլ որ մեզի չարագործների պես բամբասում են, որ մեր բարի վարքը տեսնելով փառք տան մեր Հորը, որ երկնքում ամեն։ Օրհնում եմ բոլորիդ Հիսուս Քրիստոսանով, ժողովուրդ ջան, եղեք օրհնված։ Գնացեք եկեղեցին, խոսքը լսացեք, աղոթք արեք, ձեր կյանքը տվեք Քրիստոսին, փոխվեք, ապրեք Աստծո Սուրբ Հոգով եւ մարմնի ցանկությունները մի կատարեք։ Հակառակվենք ցանկությունների դեմ։ Ցանկություններն են հղիանում եւ ծնվում է մեղք։ Հակառակվենք ցանկություններին, չար ցանկություններից հեռու մնանք, ժողովուրդ ջան, թող Տիրոջ հոգուների